Շատ-շատերին է պետք մի միջոց, որպիսի մարմին ազատվի սթրեսից և ազատվի ամբողջության ցավերից, մարմնի տարբեր հատվածներում, կախնամքի մի միջոց, որը չի հանդիսանում դեղամիջոց, չի պարունակում քիմիական տարեր, այլ ամբողջությամբ ստեղծված է բնական ճանապարհով։ Այն ստեղծելու համար օգտագործվել է բրազիլական վայրի ջունգլիներից հավաքված էկզոտիկ բույսեր, որոնք մշակվել են չինացի գիտնականների ձեռքերով և ստեղծվել այս հրաշալի միջոցը, որը այժմ գտնվում է Հայաստանում և հիմա այս Հայաստանի ծանր պայմաններում մարդկանց համար լավագույն նվերը կլինի իրենց օրգանիզմի համար օգտագործել այս ամեն ինչը և տեսնել իրական արդյունքը ամբողջությամբ օրիգինալ խնամքի այս միջոցը ձեռք բերելու համար զանգահարեք հենց հիմա այս հեռախոսը համարով գործում է առաքում Հայաստանի ամբողջ տարածքում օգտագործվում է հետևյալ կերպներից առաջ տվյալ փաթեթները բացում եք կպցնում եք ձեր ոտքի տակ և այդպես ամբողջ գիշեր քնում եք առավոտյան հանում եք ու տեսնում եք ինչքան թույն է դուրս եկել ձեր օրգանիզմից այդ թաղանթները լինում են սևացած Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջ շատ կարևոր է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարություններ է տարածել խոսելով Հայաստանի Ադրբեջանի մասին եւ վերջին իրադարձությունների մասին նա մասնավորապես ասել է հետեւյալը որ Հայաստանը Պրահայում ճանաչել է Արցախը Ադրբեջանի կազմում եւ դրանով Հայաստանը ամեն ինչ վճռել է այսինքն դա Ադրբեջանի մաս է եւ Ադրբեջանը իրավունք ունի Ղարաբաղում զինաթափել բոլոր զինված մարդկանց այսինքն ինքը չի ասում որ այնտեղ կա բանակ այնտեղ կան ըստ իրեն ահաբեկիչներ եւ ադրբեջանը արել է հակաահաբեկչական գործողություն իր տարածքում այստեղ պուտինը իրականում ճիշտ է ասում եթե հայաստանը ճանաչել է ադրբեջանի տարածքը ամբողջությամբ Ղարաբաղին էլ ներառյալ հայաստանը իրավունք չուներ զորք մտցնել նախ Ղարաբաղ Դա կնշանակեր զորք մտցնել Ադրբեջանի տարածք, որովհետև դու ճանաչել ես այդ տարածքը Ադրբեջանին, եւ հետո Լեռնային Ղարաբաղի իշխանությունը պետք է ընտրեր երկու տարբերակներից մեկը կամ Ադրբեջանի հետ ինտեգրում, ասում ենք, լավ, մենք մեր զենքերը թողնում ենք ու գնում ենք խաղաղ բանակցությունների, տեսնենք ինչ ա ուզում Ադրբեջանը եւ մենք ինչ ենք ուզում, նստում ենք, գնում ենք զիջումների հարցը լուծում ենք եւ Երկրորդ տարբերակը ավելի պատվաբեր տարբերակ, մինչև վերջին փամփուշտը կրակեին, սպանելով ադրբեջանցի զինվորներին, ադրբեջանը կունենար հազարավոր զոհեր և Լեռնային Ղարաբաղի հայ բնակչությունը իհարկե կտարհանվեր, բայց Արցախում կլիներ այլ պատկեր, ադրբեջանական իշխանությունները բանակը կլինեին ցնցումների մեջ և չէին ասի, որ հայը չոքած գնաց դեպի իրենց Սյունիքը թողնելով Լեռնային Ղարաբաղը։ Իրենք կիմանային, որ հայը ինչ ունեցել կրակելա, ոչ թե միլիոնավոր փամփուշտներ նվիրեն Ադրբեջանին, հրետանային համակարգեր, հակաօդային պաշտպանություն եւ այլն նվիրեցին Ադրբեջանին եւ նախագահները կզած գնացին Բաքու, ինչը որ հայոց պատմության մեջ խայտառակ էջերում է գրվելու։ Որ Արայիկ Հարությունյանը, Բակո Սահակյանը, Արկադի Ղուկասյանը, եթե Արցախում լինեին նաև Ռոբերտ Քոչարյանը, այդպես կզած տանելու էին Բաքուն, ինչը որ հայերի համար խայտառակություն է։ Եվ Ադրբեջանը պատասխան է տալու, որ ինքը ռազմական գործողությունների ավարտից հետո չի համաներում նման մարդկանց։ Ինքը պետք է ուղղակի ասեր, բոլորդ ազատ արձակված եք, գնացեք Հայաստան, ուղղակի լքեք այս տարածքը։ Ռուսաստանի Դաշնության նախագահը նաև ասել է հետևյալը, որ 15 տարի շարունակ Հայաստանի իշխանություններին իրենք առաջարկել են, որ 7 շրջան չես հանձնում, արի հանձնի 5 շրջան, երկուսը քեզ պահի, Լաչինի Միջանցքը, եւ խնդիրը լուծենք։ Հայաստանի իշխանությունները մերժել են տարբեր պատճառներով։ Եվ այս մերժումը եղել է դավաճանական։ Լավ, դու ո՞նց ես կարողացել նման տարբերակը մերժել, եթե դու հասկացել ես, որ Ադրբեջանը քեզնից 10-20 անգամ, նույնիսկ 30 անգամ ավելի հզոր զինված է եւ Թուրքիան կանգնած է նրա մեջքին։ Սա այլևս 90-80-ականների պատերազմ չի լինելու, սա լինելու է առավել ուժգին պատերազմ, ինչի մասին չեն մտածել Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Նիկոլ Փաշինյանը, այս մարդիկ որոշակի առումով
սխալներ են գործել, որի հետևանքը այսօր մենք տեսնում ենք։ Մի չգիտենք, Նիկոլ Փաշինյանին առաջարկել է Պուտինը այդ 5 շրջանը տանք, 2-ը մնա Հայաստանին, թե առաջարկել է միայն Ռոբերտ Քոչարյանին ու Սերժ Սարգսյանին, որոնք մերժել են։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչևս Նիկոլ Փաշինյանը այսօր գտնվում էր Իսպանիայում, որտեղ է ունեցել մեծ ժողով, որտեղ որ մասնակցություն են ունեցել եվրոպական երկրների ներկայացուցիչներ, այնտեղ է եղել նաև Ուկրաինայի նախագահ Զելենսկին, և Փաշինյանը այդ շրջանակներում նաև հանդիպում է ունեցել Զելենսկիի հետ, կարճատև զրույց հետեւի ունեցել նրանց միջև, որը վերաբերել է տարածաշրջանային անվտանգությանը, տարածաշրջանում ստեղծված խնդիրներին և Հայաստանի ու Ուկրաինայի միջև տնտեսական և քաղաքական գործերի զարգացմանը։ Հայաստանի և Ուկրաինայի միջև ամբողջությամբ ամեն ինչ կանգնեց, երբ իշխանության եկավ Զելենսկին։ Զելենսկին Հայաստանին չէր ընդունում, որովհետև կարծում էր, որ Հայաստանը նույն Ռուսաստանն է, Ռուսաստանի դաշնակիցն է, և ինչպես կարելի է ընդունել, ինչպես որ մենք ենք ասում, Ադրբեջան, Թուրքիա երկուսն էլ դաշնակիցներ են, Ադրբեջան, Պակիստան դաշնակիցներ են, և բնականաբար մենք Պակիստանի հետ չունենք հարաբերություններ, և նույնն էլ մտածել են մեր մասին։ Իհարկե մենք էլ էինք մտածում, որ մենք Ռուսաստանի դաշնակիցն էինք, մենք այդպես էինք մտածում, մենք մտածում էինք նույնիսկ հետևյալը, որ եթե Ուկրաինայում ստեղծված ռազմական գործողությունների ընթացքում հարկ լիներ հապկի զորքերը հասցնել Ուկրաինա, ապա Հայաստանը պետքա զորքերով գնար կռվել ուկրաինացիների դեմ, բայց դրա կարիքը չեղավ։ Իսկ Ռուսաստանի դաշնությունը ինքը 30 տարի ավտոմատ կերպով հայ-ադրբեջանական սահմանին թույլ է տվել ռազմական հրադադարի խախտումներ, որպիսի լարված պահի իրավիճակը, որպիսի իր բռում պահի Հայաստանին, որպիսի Հայաստանին ցույց տա, որ եթե ես չլինեմ Ադրբեջանն ու Թուրքիան քեզ կհոշոտեն, իսկ եթե ուզում ես, որ ես լինեմ, դու պետք է անես այս ինչ քայլերը։ Եվ Հայաստանը դրա դիմաց Ռուսաստանին տվեց իր պետության համար կարևոր ստրատեգական նշանակություն ունեցող օբյեկտներ։ Դրանք շատ կարևոր օբյեկտներ են, որոնք պարտադիր է պետականացնել, հանել, ռուսներին դուրս շպրտել, չեղյալ ենք համարում ձեր պայմանագիրն էլ, ձեր հետով որ ստորագրել այդ պայմանագիրը, գնացեք Իրանից էլ, ուզեք, կարծեմ միլիարդատեր նախագահներից մեկն էր։ Մի խոսքով, երկար չխոսենք Ռուսաստանի դավաճան լինելու մասին, եթե Ռուսաստանը չլիներ դավաճան, Ղարաբաղի 100,000-ից ավելի մարդ անտուն անօթևան սոված վիճակում չէր գա լցվեր Հայաստան, մարդիկ կապրեին իրենց ստեղծած տներում, հայրական պապական օջախներում, արժանապատիվ և անվտանգ, եթե ռուսը լիներ ռուս և իր խոսքի տերը լիներ, այլ ոչ թե լիներ դավաճան, ստորշ սրիկա, ինչպես որ թուրքն է, ինչպես որ ադրբեջանցն է։ Եվ ռուսը պարզվեց, որ ադրբեջանցուց ավելի վատն է։ Ռուսի տիրապետության տակ գտնվող դեռևս այս Ղարաբաղյան շրջանակներում ինքը թույլ է տալիս, որ Արցախից գերի վերցնեն Ռուբեն Վարդանյանին, Արայիկ Հարությունյանին, Բակո Սահակյանին, Արկածի Ղուկասյանին և մի շարք այլ պետական պաշտոններ զբաղեցրած անձնավորությունների։ Ինչի՞, այս մարդիկ եթե հանցանք էին գործել, պետքա դատվեին Հայաստանի Հանրապետությունում։ Ով ուզումա լինի հայա, ուրեմն չպետքա Բաքվում ստորացվի։ Այսօր շատ